Ողջույն։ Ողջույն։ Եկանք Մեգամոլ ապրիլի 27, Չէ, 28։ 29, որտեւ 19 աստիճան է, երբ որ 19 աստիճան է, ելնում է 29 ամսի։ Անայ ջան, դու իջի, ես գնամ ման գամ։ Հա։ Հա։ Բա ես գնամ մենակ։ Բայ 28-ն է, ճիշտ է։ Հա, գնա, Անայ ջան։ Գնա, ես գնամ կանգնեմ միտեղ։ Անայ, հեռախոսը մոտդ է, չէ՞։ Հա, եթե պետք կլինես, կզանգ տամ։ Հա, որտեւ ես Սիթիում գործ ունեմ, դու ուրիշ տեղ։ Ես Սիթիում էլ ունեմ։ Գնանք տենանք որտեղ են մեզ տեղ տալի, ինչ են որոշել։ Երկինքը մաքուր է, դե 19 աստիճան է, բայց հիմա նենց մի հատ սառը քամի փչեց ուժեղ, ու հենց սառը։ Այս այլ իսկ, օй, օй, օй։ Հա, այն մի հատ շահարկման ինչ-որ բան էին, չէ՞, Անահիտին տվել, որ մասնակցի, մոռացավ իհարկե, ամսաթիվ անցավ։ Փորձիր բալի համը։ Էս ինչ է։ Հա, Coca-Cola-ի ռեկլամա է։ Երեկվա այն տղեն, որ ասեց 7 տեսակի Coca-Cola, ես զարմացա ինչ որ պետք է այդքան շատ, բայց եթե բալ բան են սկսել արտադրել։ Էս ինչ հետաքրքիր բան է։ Նկարվելու համար։ Նկարվեք, չխանգարեմ։ Հա, հետո նկարը ո՞նց եք ստանում։ Նկարեմ հեռախոսով։ Ախ, քո հեռախոսն ես դնում, հա։ Հա, էս էլ լուսավորում, ահա, որ լավ։ Էս փոքրուց սաղ դերասան են, լավ գիտեն ոնց է պետք նկարվել։ Տեսա՞ք ինչ ճիշտ դիրքեր ընդունեց։ Էն Օսկար ստանալուց որ կանգնած նկարվում են, սենց գեղեցիկ դիրք ընդունող չկար։ Այսօր մեքենայի մեջ որ գալիս էինք, как раз Անահիտի հետ էինք խոսում, ասում է, ինչ գեղեցիկ են, ասում է, սա փոքր երեխեքը մեր պադյեզդի, ասում է։ Դե լիֆտի մեջ ամեն անգամ մեկին հանդիպում է ծնողների հետ։ Շատ սիրուն է։ Ամեն գալուց ասում է, էս մեկի երեխաներ այնքան լավն էր, էն մեկի։ Դե ես տենց չեմ ճանաչում առանձնապես, դեմքով գիտեմ։ Դե գիտեք, մեր աշխատակիցներից համարյա մարդ չի մնացել, այնքան էլ արագ փոխվում են ապրողները։ Arm Contrast, հա? Լավ, չգիտեմ ինչ էր։ Էս ինչ են բերել ստեղ։ Էս ինչ կլինի։ Dragon Motors, ինձ թվում է կասկած չկա, չէ՞ որ չինական է։ Կանչել խորհրդատուին։ Այսօր դուք նայեք։ Վարման առավելագույն հեռավորություն 662 կիլոմետր։ Մի հատ բան եմ ուզում հասկանամ, էլեկտրոմոբիլ է, թե այնց տենց էլ չհասկացա, դուք երևի հասկացաք։ Ոչինչ, հեսա մեկին կհարցնենք։ Այս գեղեցկությունից արդեն ոչ մեկը չի խեղճանում, հա, ոնց որ սաղ սովորել են։ Խորհրդատուին չգտա, բայց ուշադիր նայեցի, տեսա շարժիչի տեսակը էլեկտրական։ Վերջ։ Դրա մի հատ գնից հասկանանք, էս ինչ է նշանակում։ 16 միլիոն 730։ Լավ, ազատ ժամանակ էլ կսարքեմ դոլար։ Մոտավորապես 42000 դոլար։ Եկել էր։ Սենց մայկաներ էլ կան, հա, Տիգրան Մեծ։ Ես քեզի հասկացա, Մաքս։ Ինչ արժեմ։ Չէ, էս մանկական են, հա։ Իսկ սպիտակ 3000 դրամ, հա։ Երեկվա երեխեքը երևի ստեղ հանձնած բաներ կունենան, չէ՞։ Գլխակներ, լավ։ Ահա։ Ավոկադոյի աշխարհ։ Հիմա ինչ, ստեղ Անահիտը չի կարա ջոկի իր ճաշակով, այսքանի մեջ։ Այս մանգո չի։ Կիվի։ Էս խե եկա անգա ստեղ։ Գնանք հայր լիմոնը կիլոն 995 դրամ։ Լավ, մի հատ կանաչիներն էլ նայեմ ու գնամ։ Թարխուն, բողկ։ Ահա։ Տենում եք, չէ՞, որ ամեն ինչը իր ժամանակը ունի։ Գները ինչ է, 270, 270, 250 եւ այլն։ Դե այս բադերջանները լավ դիզայներ ունեն։ 123-ը ինչա գնա հասկացի։ Այս բադերջանը 100 123 էդ ինչ է։ Մի հատի գին է, թե ինչ։ 1230 դրամ, կիլո դրամ։ Կիլոն 1230։ Բա ինչ հանելուկներով է գրած այն 125։ Այս աշխատողն է որ ստեղ կանգնած էր, այդ ոնց որ ինչ լոտերեայով լվացքի մեքենա շահես, հա։ Բադերջանը պարզ է մեր Սիվիլ Նետի ասած Ռիո դե Ժանեյրոյից էր։ Էս սաղ պանիր է։ Ուղղակի զարմանում եմ ինչքան շատ է։ Այս կողմը չանախն է, այդ կողմը էլ լորին է։ Չանախ, ստե էս սաղ չանախ, հա։ Սաղ չանախ։ Յա։ Չանախը ուժեղ հզորացել է։ Այն կողմն էլ ասես լորին է։ Հա, լորին էլ պակաս չի։ Էս ինչ է մոտ։ Դժվարացել է կյանքը։ Լավ է, յոթ տեսակի Coca-Cola չկա։ Որտեղ էլ խառնվեինք իրար։ Էս ինչ է, որ Անայդան միշտ սասից է առնում, չեմ հասկանում։ Հեսա թափած է։ Երևի լավը նա է, հա։ Դա չէ, ինչ որ սասի ֆիքստուլ բաներից չկա ոնց որ։ Ձեթապտուղներ։ Լավ, ես գնացի։ Ընդամենը մի հատ տուփ եմ ուզում առնեմ։ Այդ միկրոֆոններ բան լցնեմ մեջը, թե չէ։ Դարակները սաղ։ Լավ, անջատեմ, տուփ առնելը հեչ հետաքրքիր չի ոչ մեկին, բացի ինձանից։ Էս էլ ավարտեցինք, Տիգրան մեծն է դեմ դիմաց։ Գնանք շրջադարձվենք, հետադարձվենք, ես իմ ինչ։ Պարզվեց Անահիտն էլ ավոկադոները քթավ, ընտրեց։ Ես նայեցի, զարմացա, այդ ինչ քանակ էր, տեսար։ Տեսա, բայց ինչ, չքթար դու լավը։ Ես ինչ ուղղակի գործ ունեմ, ես։ Չձեռ տվեցիր։ Ես ինչ եմ հասկանում։ Ուղղակի ասեցի, неужели նվի Անահիտը չի ընտրի ստեղից։ Ընտրեցի։ Ընտրեցիր։ Աբովյան փողոց, Փարիզյան սուրճ, մի հատ Արմենի համար սուրճ առնենք, ավարտվել է։ Չէ, Անահիտ։ Այո։ Սերմերը ինչ շատ են, հա։ Շատ են։ Այստեղ ներս է նստենք, հա, այնտեղ քամին շատ է։ Հա, շատ է։ Արի քեզ նստացնեմ, ես գնամ խանութ սուրճը պատվիրեմ։ Հա, դե որ հասել ենք, մի հատ խմենք էլի։ Տեղ նստի։ Սուրճ պատվիրեմ, Հա, ես կասեմ։ Ինձ մի հատ սուրճ էլի։ Как всегда. Привет. Սրբի։ Այնեղ ձեզ սուրճ։ Այո, անայ ջուր կուզես։ Как всегда դառնոց թե նորմալ։ Բանա փոխվել թե նորմալ։ Ոչինչ չի փոխվել, դառնոտ։ Բարև ձեզ։ 3 հատ, չէ, 4 հատ, 4 հատ 100 գրամ կլասիկ։ Ես սուրճը խմեմ, կմոտենամ, հա, դուք պատրաստեք։ Շատ լավ ժամին եկաք, էլ չունեինք, նոր եմ ստացել հենց, տոպրակով հենց նոր մտել է։ Այսինքն թարմ է լրիվ, Հա, հա։ հենց նոր Որտեղից մտել է։ եկավ այդ Էֆիոպիայից, որտեղից։ Բովարանից։ Բովարանից։ Բայց մի վաղ ստեղ երկրորդ հարկում դուք ունեիք ամեն ինչ, թե դուք չեք աշխատել այդ ժամանակ։ Բովարան որ ունեինք չեմ աշխատել, բայց որ երկրորդ հարկում ենք աշխատել եմ։ Երկրորդ հարկում Մի հիմա էլ ժամանակ- եք, բայց այն վաղ սրճարան չէր, այնտեղ լրիվ ոնց որ Հա։ գործարան ելներ։ Հա, Հա։ այն ժամանակ կաֆե չէր, ներսում դրսում էր Այո։ մի քանի աթոռ։ Հա։ Լավ։ Դե կմոտենամ։ 400, չէ՞։ 4 հատ 100, հա, սուրճը խմեմ գամ։ Ողջույն։ Աբովյան փողոց։ Ցուրտ ա, ժողովուրդ, գնամ կուրտկաս մեկալեմ։ Ստեղից բալկոն է նայում։ Գնաց ինձ դե գիտեմ, սա։ Ողջույն։ Էս ինչ ես նկարում։ Էս բան ենք։ Նույնն է, հա։ Իմը ուղղակի թաքնված տեսախցիկ է, քոնը ակնհայտ։ Ինչ որ հաղորդում ա, Կարեն։ Չէ, տեսալովակ եք նկարում երեխա։ Հա։ Հետաքրքիր բան ա։ Բանն է, Երևանի փողոցներով են, հին երգը։ Այո։ Կարող է պրեզենտացիա բանը լինի կինոյի տանը։ Չէ, դպրոցում ա լինելու ինչ է։ Հա, տենց բան ա։ Եղավ Կարեն ջան։ Եղավ, հաջողություն։ Լավ օր ձեզ։ Ես այստեղ ամեն ինչ կա։ Ես Բուլղարիայից բերեցի այս ձևի։ Էս սումուչկեք, հա։ Հա։ Հիմա այստեղ էլ կա։ Կոշիկներն են, չէ՞, ինձ լավ ռետրո կոշիկներ են։ Էս բանի համար է, վերջի զանգի։ Վերջի զանգի սետքի բարակ կրունգով ավելի լավ է։ Էս նոր է այս խանութը։ Գյոբերցի։ Չէ, նոր չէ։ Ինչ որ ծանոթ է, չէ՞, Գյոբերցի։ Երևի Հռոմում կար։ Կարող է։ Այստեղ ինչ ուզես դնում են։ Անահիտը որոշել է, որ ինձ դեմեսեզոննի, տենց է կոչվում, Այո, կոշիկ է պետք։ այո։ Իսկ դու համոզվեցիր, որ պետք է։ Էս լույսերը արդեն գիտեմ ինչի համար է։ Ինչի։ Առջևում կանգնում ես, քեզ նկարում ես։ Սիցիում տեսա։ Որի։ Դեմքդ լավ լուսավորում է ամեն կողմից։ Անի, Էս լավն է, էս բուտիկը ես սիրում եմ իրանց։ Միշտ սիրուն բաներ ա լինում, բայց իմ ռազմերը չի լինում։ Ոչ մի անգամ։ Ստիլիշ։ Էս ինչ է։ Սա նենց միջին Հələ ինչքան սերմեր է լցվել ճաշակի, հա, ներս նույնիսկ։ քամին փչել է, էլի։ Բուրմունքը ինչպես միշտ դատարկ։ Այո։ Այդ կողմից եկանք, պարզ է, Եղանակը արագ մռայլվում է։ Չես վերցրել զոնտիկը։ Չէ։ Ես թվում ալը չի գա մոտակա մի ժամը հաստատ։ Այս կաֆեն էլի։ Նորից կաֆեն լուսն է, չէ՞։ Հա։ Նոր աթոռներով ու սեղաններով։ Համարձակ դառավ։ Նոր բուտկայով։ Կոֆիքս։ Հա, անունը փոխել են։ Տերը փոխվել է։ Այդ հաճախ լինում է վարձով են տալի։ Ստեղ ինչ-որ մարդ էր, չէ՞, անունը։ Սարոջյանի։ Սարոջյանի, այդ Սարոյանն է, թե իտալացի է։ Ոնց որ են Ռուբենը, հիշում ես բանում։ Կարող է վրացի է։ Հռոմում Ռուբեն, ես էլ ասեցի հայ է երևի, պարզվեց չէ։ Էս էլ շոկոլադ է։ Գուրմե, դուրմե։ Տենաս ոնց է գործել այդ եղբայրների։ Եթե այս խանութը պահում են, երևի լավ է, էլի, չէ՞։ Ես լավ տղեկ էին։ Բայց այս Սվարովսկի տեղը մնաց հանելուկ, չկա փաստորեն Աբովյանի վրա։ Այո։ Որ գրել էին Աբովյան։ Էս ինչ է, Italy Dictate Style, հա? Dictates the style։ Dictates։ Հիմա այս իտալական շորեր են, թե ուղղակի իտալական ոճի։ Դժվարանում եմ ասել։ Սաղ փոխվում են, այ մարդս։ Չէ, սա Սվարովսկի տեղը, Բոլսերոն։ Չէ, Էս ինչ է, Բլոսսոմ։ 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 Հա։ Մի հատ ես հարցնեմ, էլի, կարող է տեղյակ լինեն։ Էս Սվարովսկին որտեղ է տեղափոխվել։ Հյուսիսային պողոտա։ Ինչ? Հյուսիսային պողոտա։ Չկար այնտեղ։ Դուք անձամբ տեսել եք այնտեղ։ Անձամբ չէ, բայց գիտեմ, որ այնտեղ է։ Հա, մենք էլ տենց գրացել, բայց Աբովյանի կողմից էլ չկար, Հյուսիսային պողոտայի կողմից էլ։ Spring Summer։ Դե որ անձամբ չի տեսել, անայդ էլ արդեն։ Ասում է, բայց այնտեղ է։ Հա, դե տենց էր գրած։ Չնայած ասում է, այնտեղ գրած է Լենին ժիվ, չէ՞։ Լավն է այս մասերը։ Հա, այստեղ նստելը ամառը շատ լավ է, բայց հիմա չէ իհարկե։ Ոնց ցրտեց, դուրս եկանք, ինչ տաք էր։ Հյուսիսային բան է, հյուսիսից է փչում քամին։ Սառը քամին Դե այդ City-ի մոտ ես զգացի, որ լավ ինչ որ ուրիշ ջերմաստիճանի քամի է։ Ռինալդին մնացել է։ Հա, Ռինալդին, հա, դու ստեղից առել ես շալվարներ։ Այո։ Կարող եմ մտնենք մի հատ այդ ջինս նայես նորից։ Չէ, չի կարող, Անահիտ, էլ մի սկսի։ Գնանք այդ вообще ստիպել եմ մի բան առնել, նույնիսկ քեզ համար։ Հենց իմինը քեզ համար։ Այդ պատմությունն է։ Այստեղ ենք նայելու, այս Այո, սկարպը։ Սրանք են միշտ բաներ գրում, բայց այս անգամ չեն գրել։ SMS-ներ են ուղարկում։ Եկեք, զեղչերը, հասեք, շուտ արեք, հեսա կպրծնի։ Պանիչիսկի SMS-ներ են։ Այս գաստրոմարկետը լավ են դե մի հատ սրճարան հարմարացրեց, չէ՞։ Ինչ էլ, երկու սեղանով։ Տես ես, Մանթաշվի արձանի հետևը սկսեցին էլի լավ ծառերը, բայց այն ժամանակ շատ լավն էր։ Հենց։ Հա։ Շատ մոտիկ էր ու շատ գեղեցիկ էր։ Ափսոս իհարկե։ Կարպիսը։ Էս պոնչիկնոցն էր, չէ՞։ Ոնց է կոչվում։ Դիպոնչիկ, Չէ, հնա գրած է։ Պոնչիկ, հա։ Դե պոնչիկ, հա։ Անգլերենը the պոնչիկ։ Դե պոնչիկը այդ ինչերին է։ Ախա, դեն ուղղակի դե են գրել ես էլ։ Լավ է։ Հա։ Իրեն կարաս միքս անես, մամ։ Պրիմոյ Սոֆիա են վերցրել։ Բայց մեզ Սոֆիա պետք չի։ Պրիմոյ Բուրգասը կլնի տնես։ Ես էլ եմ անհանգիստ, տես Հələ որ հանել են, հա, ոնց որ։ Տալիս, հա։ Հələ որ հանել են, հա, ոնց որ։ Բուրգաս չարտերը։ Չէ, Բուրգասը մերոնք արդեն անցյալ տարի չունեին, մենք ուրիշ Եվրաստանից վերցրեցինք, բայց հիմա չգիտեմ, դրանք էլ ոնց են անում։ Բարև ձեզ։ Դեմե սեզոննի կոշիկ որտեղ ինձ համար նայեմ։ Ահա, մոտեցեք դիմացը, հեսա մոտենաք։ Անայ, դեմե սեզոննի տենց խոսք կա, ճիշտ եմ ասում։ Բարև ձեզ։ Դեմե չէ, դեմի։ Դեմի սեզոնի։ Հա, դե զամշ քեզ պետք չի բոլորովին։ Բա ինչ է ինձ պետք։ Ինչքան բերում է ես Կլարքսից, չէ՞, Այո, համ ծանր է, համ Հիշում ես, Մյունխենից բերեցինք, Լոնդոնից։ Սենց ֆիքս տուլ բանցիկով, մանցիկով։ Ամոթ չէ անում։ Դե հիմա էդ է մոդա, ինչ անում։ Հա, էս թեթև է։ Այստեղ էլ աուտլետային հատվածում նայեք, մինչև 70% զեղչված է։ Բա ինչ լավ է։ Չէ, դա նոր տեսականի է, համեցեք այս։ Ես զեղչի համար խելքս իմը չի։ Նայեք, սենց որ նայում եք, սենց տարբեր Օй, օй, օй։ Ոչ, տարբերակներ ունենք, բնական կաշվի, դա էլ կա, սենց էլ կա։ Ես ինչ-որ մի բան եմ գաղ։ Էս Հա, ոչինչ, պիտակն է, Էս կվերցնեմ։ ծանր են սրանք, էս իմինի նման է, ես ավելի թեթև եմ ուզում։ Հեսա ցույց եմ տալիս, չեք նայում։ Հեսա թեթև են։ Սրանք լավ չեն։ Իսկ սա? Քթերը լավը չի։ Սենց։ Սենց։ Սա մի քիչ նման է ավելի, բայց իսկ չկա տենց բարակ կաշի որ լինի, բայց կաշի լինի, էլի։ Այտենց առանց կապերի չունենք, կապերով են։ Դե կապերով դες ոնց որ մի քիչ հարմար չի։ Առանց Ճիշտ է։ կապերի մենակ սրանք են, որ դες Ո՞րն է կապերովը, կարամ Դե Սենց սա կապ է։ ռեզին, հա, բայց ես Ռեզիններով չեն, սովորական թելերով են։ Չէ, ռեզին ես կարամ դնեմ։ Դե դու փոխում ես միշտ կապերը ռեզինկայի վրա։ Եկեք ռիկերը մի հատ նոր տեսականում են, չնայենք, այնտեղ տարբերակներ շատ ունեն։ Եկեք։ Ու տենց ձեր ուզած, տենց թեթև ամառային տարբերակներ են։ Այստեղ ամբողջ տեսականի ձեր ուզածն է։ Ոչ կապեր ունեն, սենց հեշտ հագնող, Հա։ թեթև ամառային։ Այո։ Սենց նաև էսպես էլ Թեթև ունեն։ լինի։ Դե Ճիշտ նայեք, եք։ օրինակ սա Refresh բրենդն է, 37900, մենակ խնդրում եմ, պիտակները։ Տվեք ինձ, որ ես չափսեմ։ Այդ պիտակները ինչի՞ է մեջից։ Որ գները տեսնեք։ Արժեքներն է ամբողջը։ Սենց կա կաշվային, նայեք, իրա կապույտն էլ Այս սա ունեն։ լավ է, Արմեն։ Այո, շատ հարմար են իրանք։ Հա, սենց Սրա անցքերով։ քիթն էլ է լավ, բայց գինը Հա, ջան։ 40, 50,000։ Իսկ սա? Նույնն է։ 51950։ Ուժ։ Էս է։ Չէ, դրա քիթը երկար է։ Քիթը Սա ոչինչ։ 29950 է դա։ Սա կաշի չի, չէ՞։ Ռիկերը մեկ մոդելները նայեք, սա կաշի է, էս մեկը էկո կաշի է։ Նշվում է, նայեք, մեջի պիտակը։ Սա էկո կաշի է, հա։ Այս տարբերակը, հեսա նայենք։ Այսի կաշի է, այս ներսը ցուցադրված, որ ոչ կաշի է։ Ինչ Այսինքն արժի սա։ թաթի հատված այստեղ կաշի է, այստեղ չէ։ Սա նոր տեսական 50990, իսկ այս տարբերակը 29990։ Չէ, սա ծանր է, սա չի լինի, այս է լավ էր։ Չէ, Արմ, սա էլ լավ է։ Իսկ Չէ։ սա, այս Ինչ չէ, տարբերակը։ քիթը նա ինչ լավն է։ Բայց ինչ է, անցքերով ես ունեմ, Սա էլի կաշի լավ է։ ամբողջ։ Նա էլ էր անցքերով։ Սա էլ է կաշի, նայեք։ Ու զեղչված է 29450։ Չէ, բաց, բարձր, բաց գույնը։ Բաց գույն չեք ուզում շատ։ Չէ։ Էս էլ կա, հələ կնայեք էլի ռիկերից, հա։ Ծանր է, Չէ, լավ է։ թեթև է։ Եղավ, շնորհակալություն շատ։ Բայց դու ես մեկը հավանեցիր։ Հա, ես դա հավանեցի։ Ինքը ձեր հագվածի մոտ տենց լայնոտ է ինքը ու թեթև է։ Շատ, շատ շնորհակալություն ձեզ։ Արմ, բայց չես ուզում ես փորձես։ Ահա փորձեք ձեր չափսը մոտ։ Չէ, մենք գնանք զբոսնենք, եթե դեմ չեք։ Բայց մի բան արում ենք։ Իա։ Մի հատ սպասի, այդ մասին էլի նայեմ։ Հայր, ես գնացի, Անահիտը թող որտեղ ուզում է, ինչ ուզում է, մի հատ էս Կարպիսոյի մեջով անցնենք, տնենք, ինչով են զբաղված, սա օրը հանդիպում ենք։ Ահա, սենց գներ են, հա։ Ужас։ Հա, ես արդեն կենտրոնի մարդ չեմ։ Ռեզինից կա այս բանը, գոտիները։ Ձեզ նույնպես, տեսականի միայն սրանք են, տենց ռեզինից։ Հա, ինչ որ ստեղ դրած է, ստեղ չկար։ Լավ, շնորհակալություն։ Օ, այս քամին ուժեղանում է։ Եկեք Անահիտը գա, շարժվենք տուն։ Դուրս չի գալի, արագ սկսում է մթնել։ Քանիսն է։ 7-ին 10 է պակաս։ Հələ մի րոպե ջերմությունն էլ նայեմ, հա։ Անահիտը չի ուզում գա։ 17 աստիճան։ Եկար, Անահիտ, վերջապես։ Եկա, ահա, մի հատ լավը քթա։ Ահա։ Մենակ մի զույգ էր 45 չափսով։ 45։ Այո։ Բայց կարելի է առնել, կմեծանամ էլի, չէ՞։ Հələ մեծանում է։ Չէ, ընդհակառակը։ Փաստորեն դու էլ մանկական հասակին դեպի։ Փաստորեն դու էլ գիտեիր, որ ինչ որ տեսանք, եթե հələ լավը չէր, եթե հիմա լավը տեսար։ Արջուս։ Չնկատեցիր ուղղակի։ Չէ, ես արդեն հասկացա, որ ոչ մի իմաստ չունի, այդ ինչ որ դրած էր, ես դրանցից ունեմ 3000 դրամով։ Բայց անկապ գին էր, չէ, 70,000։ Ես ինչ ա բռնել։ Նկարվում են, էլի։ Հա, բայց եկել են ծանր գնդակը ինչ գործ ունի։ Զարմանում են։ А здесь музей, что ли? Что это? Нет, просто так поставили. Модерн. Там, видите, тоже. Да, да. Здорово. Инсталляция. Да. Красиво. А вы откуда? Из Пенза, Россия. Пенза, да? Есть такое. Как вам Ереван? Супер. Супер. Да мы в Грузии живем. Ах, вы близко, да. А почему? Батуми. Батуми. Батуми, Ну, там вообще да. Отстроили, по-моему, да, хорошо очень. Отстроили-то отстроили, только небоскребы, а пространства мало, машин много. Да. Ну, если внимательно посмотреть, у нас тоже есть вот эта проблема. Северный проспект весь застроен. Вот эти улицы хорошие, вот эти старые конечно. Улицы, да. Там вот так вот небоскреб, окна в окна, и да, мало это мест. Деньги только интересуют, А вам не здесь думают. нравится? Да вот мы Еда, первый день. климат. Первый день. Хотим что-то. Ах, вы первый день. А. В зоопарк ходили. Вот. Ну ладно, дней через 10 здесь встретимся, расскажете. На 3 дня только. На 3 дня. Ах, на 3 дня. Хорошего вам дня. Ну, да. Спасибо. До свидания. Времени провождения. Անայ, հաղորդումը ռուսերեն չէ, ես ինչ կապվեցինք։ Դե դու սկսեցի։ Սկսեցի, ասացի։ սկսեցի, հիմա ինձ ես Կարճ մի բան ասենք, գնանք։ 3 օր, 3 օրով ես вообще չեմ ընդունում այդ 3 օր, 2 օր։ Այդ ոնց որ միշտ հիշում եմ են, որ Երևանին գնում էինք նեղացնես։ Ֆրանս մինիատյուր, որ այդ 3 օրով։ բանում, էլի պոեզդում նստած են, էլի ինչ որ ռուսերի կամպանիա, ասում էր, դե տեսանք էլ ամեն ինչ, Էյֆելյանը տեսանք, ասում է, Լուվրը տեսանք դրսից, ու երրորդը չեմ հիշում ինչ ասեց, էլ ինչ էր։ Էդ ես բանը հիշեցի։ Դե ասում եմ, ամբողջ տեսանք, էլի չկա նայելու։ Ընկերս Դավիթը, որ Լեհաստանում ծառայում էր, գնացել էին Վարշավա մի օր, գնացել էին ստրիպտիզ բար, հետո Կոկա-Կոլա էին խմել։ Ու որ հետ էին գալի, այդ օֆիցերներից մեկը, մի հատ ռուս, ասում է, ну, стриптиз посмотрели, Кока-Колу выпили. Всё, ասում է, больше что ещё смотреть? Что нам надо? Սա երազանքը էդ էր։ Կոկա-Կոլա ու ստրիպտիզ։ Սեգաֆրեդոն էլ բացեց, հա։ Ամառային դաշտը։ Սեգաֆրեդոն չի, Ցենտրալն է, Արմեն ջան։ Հա, ճիշտ է, Սեգաֆրեդոն վերևն է։ Կներես, լավ։ Երևանը սեր է։ Այսօր Երևանը ինչ որ ցուրտ է։ Բայց լավ է սենց եղանակ, չես Քամին դուրեկան չի։ Չես տխրում էլի, անընդհատ նկատում ես իրան։ Թե չէ ելնում է։ Լիներ մռայլ, բայց առանց քամի, լավ կլիներ այդպես։ Գնանք նստենք ու տուն, Անահիտ։ Այո։ Այո։ Աբովյան 32։ Մադամո։ Էն որտեղից Զոլտիկը տարար ուր է, չկա, չէ՞, այդ խանութը։ Էնը։ Հա, մնացել է։ Էն էր ոնց որ, չէ, նա չէ։ Չէ, չկա, գրած էր լիկվիդացիոն գներ ինչ որ բան։ Բայց որ խանութ։ Այս մեկն է կարող է։ Չէ, չէ, սա է, այս Աբովյան 32։ Հա։ Հա։ Մնացել է նույնը, թե Չէ, փոխվել է։ արդեն ոնց որ թե փոխվել է։ Հա։ Այս բաները արդեն աչքներս սովորել է, էլի, բայց մի րոպե պատկերացրու չլներ, սա մաքուր շենքեր ելնեին, ինչքան լավ կլներ։ Ինքան էլ լցրել, որ անընդհատ ինչ որ, հա, սեյլեր են անում, բայց այդ սեյլերն էլ ստից։ Ես չեմ հավատում այդ իրանց սեյլերին։ Գինը բարձրացնում են, հետո էլ այն իրանց իսկական գնով վաճառում։ Ես այդտեղ ոչինչ չեմ կարա ասեմ։ Իսկ այդ Massimo Dutti-ում չեմ ասի ով ասեց։ Հենց պետք է սեյլեր լինի, բոլոր լավ ապրանքները պահում են։ Հետո սեյլից հետո նորից բերում են, տեղադրում են։ Այո։ Այդ մասնագետ է, ասեք ինձ։ Այո, այս զոնցքին տեղը հիշեցի։ Հա։ Այս ինձ աստիճան։ Աղջիկն էլ է նույնը ոնց որ։ Աղջիկն էլ է նույնը։ Հա, չի վերացել ուրեմն։ Էլի գրած է մեծ զեղչեր։ Հա։ Wildberries-ը ստեղ էլ բուն դրեց։ Հա, այն ժամանակ վերանորոգում էին։ Այս էլ հին լուսանկար։ Էս ինչ է գրածը։ Անուններն է գրածը։ Գնացինք Աբովյան փողոց, դառավ 16 աստիճան, արագ-արագ իջնում է։ Մի քիչ առաջ 17 էր, գիտես։ Ցերեկը մինչև 22 դաժե, որտեվ մեր մոտ 20 էր ցույց տալի։ Իսկ կենտրոնում ավելի տաք էր։ Հա, առավոտը շատ լավ արևոտ եղանակ էր։ В общем, գժվել է այս տարի կլիման։ Ինչու մեկը մերոնցից գրեց, կարծեմ Նարան Մելկումյան։ Չէ, սխալվեցի, Արմ, Նարան չէր, Սուսանան էր։ Հա, Լոտուս, չէ՞։ Այո, Նիկը։ հա։ Հա։ Հա, ես էլ հիշեցի այդ կոմենտը, ասեց, ոնց էր, 20 տարի թե քանի թե մի խոսքով շուտվանից տենց։ Հա, ինքը ասեց ընդհանրապես մոլորակի վրա է։ Ամբողջ մոլորակի վրա փոխվել է։ Փոխվել է եղանակը մի տեսակ։ Հետաքրքիր է իրանց մոտ ոնց է Իսրայելում։ Կարող են դեղել է ցրտել։ Դե երևի մի բան ինչ որ արտասովոր է, էլի, եթե տենց գրել է։ Ողջույն, Սուսանա ջան։ Ողջույն։ Դե Նարային էլ ողջունենք, որ խոսեցինք։ Ողջույն։ Ողջույն, Նարա եւ Արամ։ Եվ ախետ Նարա եւ Արամն են։ Այո։ Հա, ես իրանց հիշում եմ։ Չնայած չենք հանդիպել, բայց շփվել ենք վիդեոյով։ Իրանք մեզ շնորհակալական վիդեո ուղարկեցին Արտուրի ու Գոհարի հետ։ Այո, այո։ Իրար քթան էլի մեր միջոցով։ Հիշեցի լրիվ։ Սայաթ Նովայից թեքվենք Տերյան։ Բայց ինչ շատ են այդ սերմերը, հետաքրքիր է, այդ ինչ ծառ է։ Այս վերջի տարիներն են, չէ՞, այդ սերմերը այդքան շատացել ու вообще։ Ես չեմ հիշում այդպես սերմեր մեր։ Դեղին գույնի սերմեր։ Երիտասարդ ժամանակ։ Երիտասարդ ժամանակ մենք ժամանակ ունեինք սերմերին նայելու, ամեն Չէ, դե ամբողջ փողոցները սփնած է։ Չնայած Բարդի այն բանը հիշում եմ։ Тополиный пух։ Այո։ Այ դա շատ ալերգիկ է, էլի, ալերգիկ է, ճիշտ ասեցի, այո։ Ճիշտ ասեցի։ Մարդկանց համար, որոնք ունեն ալերգիա։ Տերյան փողոց, Տերյանցիներին էլ ողջունենք։ Այո, ես Գագոյին ու Սվետիկին, մեր սիրելի, իսկ դու։ Ես էլ Գագոյին ու Սվետիկին ու ես էլ Հասմիկ Արմիկը այստեղից է պետք իրանց ողջունել, որտեղ ստեղից հենց իրանց բակ ես մտնում։ Դե մենք երկուսով ենք ողջունում բոլորս։ Համ Գագոյենց, համ Հասմիկենց։ Երբ է գալու ամառը, միգուցե գան Գագոյենք։ Հասմիկենք էլ կարող է գան։ Լիլիթին չողջունեցինք, Մանսուրյան։ Ասանք Խաչմերուկ, Մոսկովյան, Տերյան։ Անայ տարի հրաժեշտ տանք։ Հայեր ջան, լավ մնաք։ Ստեսցուն ձեզ, հայեր ջան, սիրելի։ Առողջ։ Խաղաղ երկինք, առողջություն, սեր, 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 բարիություն։ Դե գրած էր, Երևանը սեր է։ Սեր է ամբողջ աշխարհում, կփրկի ամեն ինչը։ Կաթի սեր, որ ասում են, այդ սերի հետ կապ ունի, հետաքրքիր է։ Մերոնցից մեկը ով էր, Կուդրյաշ, հա, հիմա փոխել է ինչ որ Հարգանք։ Հարգանք գրել էր, ինչ որ մեկը գնացել էր Ռուսաստան, թե Մոսկվա, ասում է, բանը, ամբողջ խանութները շրջեց, չէ, խանութները չէ։ Մի րոպե, Անահիտ, մի րոպե։ Ժողովուրդ ջան, կոմենտները կարդացեք, շատ հետաքրքիր կոմենտներ են գրում, ու ես խնդրում եմ արձագանքեք։ Եթե Մոսկվայում մեկը ապրում է, գրեք, որ ճիշտ է գրել, միսը համով չի կամ սխալ է գրել, միսը համով է։ Չէ, այսպես ասեց, ասեց, գիտես ոնց, մի հատ կով չտեսավ ամբողջ Ռուսաստանում, բայց բոլոր խանութներում կաթը լեփ-լեցու էր։ Այո։ Դե այսինքն այդ սա քիմիա է, էլի։ Դե հիմա հարգանքը տենց է գրել, եթե մեկն էլ գրի ճիշտ եք, համաձայն եմ լրիվ, բան, մի խոսքով։ Եվ գրվեք, համ գրեք, համ գրվեք, համ լայքեր դրեք։ Վերջնական ստեսություն ձեզ։ Վերջնական։